Առլիսով նայեք, տեսեք քանի 100 օրենքում այս բառն օգտագործվում է։ Եթե ուզում եք մի տեղ սահմանեք, դրեք մի հատ ավելի ոչ թե ավելի լուրջ, ավելի համապարփակ եւ ընդգրկուն օրենքի մեջ դա սահմանեք։ Սա ինձ հիշեցնում է, երբ զբոսաշրջության մասին օրենքն էին քննարկվում, այնտեղ սփյուռքահայ բառն էին փորձել սահմանել։ Հանդիպեցինք, խոսեցինք հանձնաժողովի հետ, մարդիկ հանեցին, որտեվ նախ անհասկանալի է ինչի պետք է սփյուռքահայ բառը սահմանվի, եւ երկրորդ ինչի պետք է հենց այդ օրենքում սահմանվի։ Կառավարման օրինականությունը ընդհանրապես անհասկանալի, ինչ է նշանակում կառավարման օրինականություն։ Մյուսը, ստեղ խնդիր գնաց վերահսկողություն գործունեության եւ ծախսերի օրինականության վերաբերյալ։ Եթե այդ ունիվերսալ մոտեցմամբ են գնում, այդ դեպքում պետք է օրենքում գրվի ինքը բոլոր ծախսերի նկատմամբ օրինականությունը վերահսկում, այլ ոչ թե միայն սուբսիդիաների, սուբվենցիաների կամ դոտացիաների կառավարման օրինականությունը։ Այդ դեպքում մտցրեք նաև սեփական եկամուտները։ Բայց դա չենք անում, որովհետև հասկանում ենք, որ կա խարտիա, որը սահմանափակում է պետական կառավարման եւ տեղական ինքնակառավարման մարմինների լիազորությունները։ Եթե լիազորությունները իրականացնելու ժամանակ դի մարմինների կողմից օրենք է խախտվում, դրա համար կա ոստիկանություն, դրա համար կա դատախազություն, քննչական մարմիններ կան, ունիվերսալ այդ իրավունքները, գործառույթները ինչի ենք այս հարց, այս բանով դրվագով տալիս պետական վերահսկողական ծառայությանը։ Տեսեք, եթե դա սուբվենցիա եւ սուբսիդիա է, ես լիովին հասկանում եմ։ Լիովին հասկանում եմ, պետությունը գումար է տվել, գնում է նայի իրա գումարը ըստ նպատակի է ծախսվել, թե չէ։ Եվ ստեղ էլ արդեն եթե անտրամաբանական է այդ դրամը տրվում, ոչ թե համայնքը պետք է պատժվի, այլ օրինակ այդ գումար տվողը։ Ես հիշում եմ, այն ժամանակ երբ տարածքային նախարարությունում էի աշխատում, համայնքներից մեկը սուբվենցիա էր ուզել գերեզմանի պարիսպը կառուցելու համար։ Նախորդ կառավարությունը դեմ քվեարկեց, ասեց ոչ, տրամաբանությունն այն է, որ սուբվենցիան պետք է նպաստի զարգացմանը, բիզնես միջավայրի զարգացմանը։ Հաջորդ կառավարությունը եկավ կողմ քվեարկեց։ Լավ, թողենք, դա կառավարման փիլիսոփայությունն է, ոնց որ պարոն Թորոսյանն էր ասում։ Հիմա սեփական եկամուտներ եւ դոտացիաներ։ Այդ ամեն ինչը համաձայն տեղական ինքնակառավարման եվրոպական խարտիայի պահանջներից, լավ, ֆինանսական առումով առավել թույլ տեղական ինքնակառավարման մարմինների պաշտպանությունը պահանջում է ֆինանսական համահարթեցման ընթացակարգեր։ Եվ այդ դեպքում նույն խարտիային համաձայն համահարթեցման խողովակով տրված գումարները համարվում են սեփական եկամուտներ։ Համահարթեցման միջոցով տրված փողը դա պետության լավությունը չի, դա պետության պարտավորությունն է։ Դու տալիս ես այդ գումարը տեղական ինքնակառավարման մարմիններին եւ ասում ես դա քո փողն է։ Հիմա այս երեք համայնքներից մի քանի ղեկավարի հետ էի խոսում, ասում եմ մեր համայնքից պետական բյուջե պատիկներով անգամ ավելի շատ փող է լցվում, ուրեմն եկամտային հարկ, շահութարկ, ավելացված արժեքի հարկ, ակցիզային հարկ եւ այլն։ Դրա այսքան մի կտոր մասը գալիս է մեր մոտ համահարթեցման խողովակով։ Մյուսները ավելի քիչ են տալի, ավելի շատ են ստանում, որպեսզի ապահովի համայնքների հավասար զարգացումը, գործում է այդ մեխանիզմը։ Դրա համար եմ ասում, թող պետական կառավարման մարմինները չխառնեն այդ ամեն ինչը։ Սրանով կոպտորեն խախտվում է, ներողություն, կոպտորեն խախտվում է տեղական ինքնակառավարման իրավունքը, քաղաքական գնահատականներ արդեն տրվեց։ Շնորհակալություն։